Ողջույն եւ բարի գալուսինեթի տաղավար, իմ զրուցակիցը Արման Պետրոսյանն է, նա պատերազմական գործողությունների է մասնակցել սկսած երկրորդ Արցախյան պատերազմից, 44 օրյա պատերազմից, մինչև դրանից հետո նաև Արցախում տեղի ունեցած 2023-ի հարձակումը, նաև Հայաստանի տարածքում ռազմական գործողություններին է մասնակցել, իսկ վերջերս նա նաև հայտնի դարձավ համացանցում եւ հեռուստաէկրաններին այն բանից հետո երբ նա եւ իր ընկերները մեդալները հանձնեցին կառավարությանը Արման շնորհակալություն որ ժամանակ գտար հենց այդ կտորից սկսենք թե ինչու դուք ի վերջո որոշեցիք հիմա հանձնել մեդալները կառավարությանը ոչ օրինակ 2023-ին 22-ին դրանից առաջ 24-ին ինչու հիմա Շնորհակալություն հրավերի համար Ասում ամեն ինչ ունի իր համբերության գագաթնակետը, ինչպես ժողովրդական ասացվածքն է ասում, բաժակը լցվել էր արդեն, ինչի չհանձնեցին 23 թվականին, քանի որ միշտ են հույսի նշույլը մնում էր, որ պետք է փորձենք վերականգնվել, ոտքի կանգնվել, անկախ մեր դիրքորոշումը քաղաքական ղեկավարության նկատմամբ, զուգահեռ հույս ա եղել, որ պետք է անվտանգության հարցը լուծվի Ինչի համար եկանք հասանք այն եզրահանգմանը, որ պետք է հրաժարվենք մեր ամենաթանկից, դա բողոքի ձայն բարձրացնելու ամենադաժան ձևն էր, որ ընտրել էինք, ընկերներով խոսակցության ժամանակ որոշեցինք, որ պետք է այդ քայլին գնանք, քանի որ մի բան, որ էլ իր արժեքը չունի, շնորհիվ այս քաղաքական իշխանության, շնորհիվ Նիկոլ Փաշինյանի, այդ տանը պահելու համար նպատակահարմար չի այդ մեդալներն ու շքանշանները 5 տարվա մեջ մենք մեր կրծքին չենք ամրացրել բայց ինչու չունի որն է այդ պատճառը ի վերջո Նիկոլ Փաշինյանը ասում է դե հիմա պիտի ի վերջո խաղաղության գնանք ոչ թե հայտարարենք ակնհայտ պատերազմ ենք Ադրբեջանի հետ Խաղաղությունը մի այլ թեմա է, հեսա կանդրադառնանք դրան, բայց խոսենք թե ինչի համար էլ արժեք չունի։ 4-րդ հանրապետության հռչակումով Նիկոլ Փաշինյանը խաչ է քաշում 3-րդ հանրապետության վրա, որը հռչակվել էր ազատագրական պայքարի գաղափարական հիմքով։ Այսինքն 10,000-ավոր մարդիկ մասնակցել են այդ պատերազմներին, որոնցից հազարավորները զոհվել էին հանուն Հայաստանի ազատության ու անկախության, ինչպես նաև Արցախի ինքնության համար ու այսօր Նիկոլ Փաշինյանը կանոն բարձրաձայն հայտարարում է առաջի ամբիոնից, որ դա մոլորություն է եղել, սխալմունք է եղել եւ մենք նոր իրական Հայաստան ենք ունենալու, այդ իրական Հայաստանում էր, որ հայ կնոջը խեղեցին դիրքերում, ինչպես նաև ծնկի եկած զինվորներին գնդակահարեցին անզեն, այդ բոլորը տեղի ունեցել իր առաջ քաշած թեզերի մեջ։ Ու Նիկոլ Փաշինյանը ինչքան բարձրագույն քաղաքական հայտարարություններ ա կատարել, դրա արդյունքում մենք ստացել ենք կորուստ զոհեր ու ոչ մի առաջխաղացում Հայաստանի անկախության հետ կապված։ Հիմա ասում են կրակոտ չկա։ Հեսա անդրադառնամ խաղաղությանը, ճակերտավոր։ Վերջնական որոշումը մենք կայացրեցինք այն բանից հետո, երբ սեպտեմբերի 13-ին այդ 200-ից ավել զոհերի հիշատակի օրը ֆեստիվալ անցկացրեցին, բացելով հիշատակի օրը, ես ոչ մի հուզական բան չեմ ասում, ոչ մեկի զոհերի ու ծնողների այդ էմոցիոնալ ցավի վրա չեմ ուզում անդրադառնամ, բայց իրականությունը դա է, քանի որ մենք պայքարել ենք այդ արժեքների համար, ինքը զրոյացնում է, պղծում է, դրանից չանցած մի շաբաթ սեպտեմբերի 19-ին, երբ որ վճռվեց ճակատագրական պահը Արցախի համար հայաթափման որոշում կայացվեց, նա պարգևատրում էր ինչ-որ մարդկանց, որոնք նպաստել են Հայաստանի թե տարածքների փոքրացմանը, թե անկախությանն էին մեծ վնաս հասցնում իրենց գործունեությամբ ու նաև հիմա են հասցնում, այդ եղավ գագաթնակետը եւ նրանք հայտարարում են, որ իբր 23 թվականի սեպտեմբերի 19-ը այդ եղել է Հայաստանի անկախության օրը։ Տենց են իրանց մեջ հռչակում են Գևորգ Պապոյանի նախկինում մի հայտարարություն եղել է, падգամավոր էր այդ ժամանակ Գևորգ Պապոյանը, դա հասկանալ է։ Բայց այս դեպքում տեսեք, եթե մենք խոսում ենք եւ ասում ենք հետեւյալ մեսեջը, որ այն ուղղությունը, որ իշխանությունը տանում է, դա սխալ է։
մենք ինչ ենք առաջարկում նորից սկսել պատերազմ Ադրբեջանի հետ, պահանջել Արցախի վերադարձ։ Տեսեք, դուք Նիկոլ Փաշինյանի առաջ քաշած թեզն եք ասում երկընտրանքի տարբերակով, այ նայեք, եթե ինքը խաղաղություն չի ուզում, ուրեմն պատերազմ է ուզում, չէ, ձեր առաջարկած խաղաղությունը լիքը թերություններ ունի, դուք խաղաղությունը չեք ստեղծում մեր համար հավասարը հավասարի դիրքից, այլ մենք շարունակապար զիջում ենք այդ ամեն ինչը, որը պարզ երևում է Ադրբեջանի ու նրա ղեկավարի կատարած քաղաքական քայլերից։ Նրանք միշտ պարտադրում են, մենք միակողմանի զիջում ենք, այդ զիջումները կոպիտ ասած ժամանակի շահում է, ոչ թե խաղաղության գնալու, այդպիսի խաղաղությունը տանելու է պատերազմի, այս ընդամենը պատերազմն է երկարաձգում։ Մարդկանց պետք չի խաբել կեղծ օրակարգերով, տեսեք ժողովուրդ ջան, եթե սրանք ասում են մեր խաղաղությանը դեմ են, ուրեմն պատերազմ են ուզում, չէ, ամենաշատը ես եմ այդ խաղաղություն ուզում, բայց ես ու իմ մարտական ընկերները, իմ գաղափարակից ընկերները պայքարելու ենք նրա համար, որ վերջնակետում հասնելու ենք արժանապատիվ խաղաղության ու այս Հայաստանը մենք տանելու ենք դեպի սենց ճակերտավոր ասած պայծառ ապագա, որտեղ հայը ապրելու է արժանապատիվ, պահելու է իր ինքնությունը, ինչից այսօր Նիկոլ Փաշինյանը հրաժարվել է տալիս։ Դե մնացել է գիպսակարտոնով մեր պատշգամբներին փակենք, որ Մասիսարն էլ չտեսնենք, էլի։ Ասում է երեխեքը խեն Մասիսարը նկարեն, թող բնությունը նկարեն։ Տեսեք, քանի որ ձեր քննադատությունը ուղղված է իշխանությանը, ես փորձում եմ ոնց որ հակառակ դերում իրենց թեզերը բերեմ ու փորձենք այս գաղափարների իրենց ու ձեր հակասությունների կոնֆլիկտում հասկանալ թե որն է ճիշտը եւ այս պայմանները մի ուրիշ հարց է գալիս այս բլոկից ու հետո արդեն մի քիչ հետադարձ հայց կնետենք դեպի անցյալը, պատերազմը, որտեղ գիտեմ այդ մասով մեծ փորձառություն ունեք։ Հիմա այս մասով վերջին հարցը, տեսեք ինչն է խնդիր։ Այո, իրենք ասում են, որ մենք գնում ենք խաղաղության։ Այո, ընդդիմությունը, հիմա էլ դուք նաև ասում եք դա արժանապատիվ խաղաղության ճանապարհը չի, բայց մյուս կողմից իշխանությունը ասում է, տեսեք, 2018-ից հետո ես բյուջեն, պաշտպանության նախարարության զգալիորեն մեծացրել եմ, արել եմ զգալի փոփոխություններ։ Հիմա ասում են մենք ամրաշինական կառույցներ ենք կառուցում, այսինքն մենք էլի խոսում ենք խաղաղության մասին, բայց բյուջեն էլ ենք մեծացնում, թեև մյուս հաջորդ տարվանը մի քիչ փոքր է, բայց ավելի մեծ է, քան նախկինում։ Ու պլյուս մենք ամրաշինական կառույցներ ենք ստեղծում, այլընտրանքային տարբերակներ են գտնում զինտեխնիկայի, բայց սա արդյոք չի խոսում նրա մասին, որ նրանք էլ հասկանում են ամեն ինչ, խաղաղությունից են խոսում, բայց նաև պատրաստվում են պատերազմի։ Ձեր ասացի հիմքում ընկած է ռազմական դոկտրինը, թե ինչ ռազմական դոկտրին պետքա որդեգրի Հայաստանը, ինչ պետքա ձևավորի, որի արդյունքում պետքա դիմակայի ու պարտադրի խաղաղություն, զսպման միջոցներ պետքա ձեռք առնի։ Ձեր ասած ամրաշինական աշխատանքները, հա, կատարում են, գումարներ են ծախսում, ահռելի գումարներ, ինժեներական աշխատանքներ թող կատարեն կամ կատարում են։ Բայց այդ պատրաստում են 2020 թվականի պատերազմին, մենք հետ ենք մնում, մենք պետքա նայենք ոչ թե 20 թվականին սխալներ ենք արել դրա վրա պատրաստվենք, այլ պետքա նայենք թե հակառակորդ պետությունը ինչ քայլեր է ձեռնարկում ապագայում, որպեսզի դրա զսպման միջոցները մենք փորձենք արագ իմի բերել, քանի որ մենք եւ թվականակով եւ տարածքով փոքր ենք, դրա համար մենք պետք է այնպիսի ստորաբաժանումներ ստեղծենք, այնպիսի ռազմական տեխնիկաներ ձեռք բերենք ու տեխնոլոգիական նոր լուծումներ առաջարկենք մեր երկրին անվտանգությունն ապահովելու համար, որ չմտածենք դիմակայելու համար։ Այ երեք դուք տեսանյութ եք հրապարակել ձեր Civilnet-ով, որտեղ Քարվաճարցի զինվորականը խոսում է ականանետի դասակիրանտարն, ասում է ես իմ ծառայողներին միշտ ասում եմ գոնե պետք է 23 թվականի մասին է խոսքը, որ պետք է գոնե 2-3 ժամ դիմադրենք հակառակորդին, պահենք նրանց, չթողենք մտնենք գյուղերը, չարեք թար գետավան, որ մեր ընտանիքները կարողանան գոնե դուրս գան, խաղաղ բնակչությունը չգերեվարվի կամ չսպանվի։ Տենում եք նիշը ինչքան է իջել։ Իսկ 20 թվականի նախքան պատերազմը սկսելը մեր զորքերի հոգեբանական պատրաստությունն այն մակարդակի վրա էր, որ մենք մտածում ենք, որ հենց կռիվը սկսավ, սրանց ջարդելու ենք, քանի որ այդ պատերազմում առաջնայինը հոգեբանական պատրաստվածությունն է, եթե դու հոգեբանորեն պատրաստ չես դիմակայելու հակառակորդին,
դու էլ ինչքան ուզում ես պատրաստված եղի, չես մնալու տե։ Մեր գաղափարախոսություններն են, որ պետքա դիրքը պահենք, առաջնագիծը պահենք, որպեսզի հակառակորդը չմտածի անգամ քայլ ձեռնարկի մեր խրամատի ուղղությամբ գալու։ Շատ լավ, հիմա տեսեք, սահուն անցնում ենք երկրորդ մասին, պատերազմի մի ավելացում էլ անեմ առաջի մասի հետ կապված, որ խաղաղություն եք ուզում, եթե չէ, ուրեմն պատերազմ, այդ մի քանի թեզեր առաջ բերում, այն առաջինը Հուլիոս Կեսարն է եղել, որ իր այդ լայն անծայրածիր իշխանության դեմ երբ սկսեցին հանդես գալ, նրա կողմնակիցները ասում էին, եթե դու դեմ ես Կեսարին, ուրեմն դեմ ես Հռոմին։ Այդտենց եղավ միջնադարում, որ ինկվիզիտորները ասում էին, եթե դու դեմ ես այսինչին, ուրեմն դեմ ես Աստծուն։ Կա մի կաղապարի մեջ մտած գաղափար, որից եթե շեղվում ես իրանց առաջարկած օրակարգից, ուզում ես մարդկանց բացատրես, որ այդ խաբեությունա դուք երկար կյանք չեք ունենալու տենց, ձեզ ասում են դուք եք տանում նրան, որ երկար կյանք չունենան։ Վերջի իրադարձությունների հետ էլ կապված են, որ Ջորջ Բուշ կրսերը ասում էր ինչ թեզեր են որդեգրել, ասում էր եթե դուք մեր հետ չեք, ուրեմն ահաբեկիչների կողքն եք։ Այդ ի՞նչ է նշանակում, այսինքն ես եմ միակը եւ ճշմարիտը, Լյուդովիկոս 16-րդն էլ է տենց ասեց, դրա համար էլ իրական նման խոսույթ մենք լսում ենք հատկապես Բագրատ Սրբազանի եւ մյուսների քրեական վարույթով, երբ ազգային ժողովից պատգամավորները ակնհայտ հայտարարում են, եթե դուք չեք դատապարտում դեռևս օրինական ուժի մեջ չմտած ենթադրյալ ահաբեկչությունը, այսինքն մենք չգիտենք դա ինչ է ու կարող է եւ հակառակը լինի, ուրեմն դուք պաշտպանում եք ահաբեկչությունը, զուտ լրացում ձեր ասացին, որ հիմա արդեն այդ խոսույթը ունենք։ Ընդդիմությունն ու իշխանությունը մեր իրար արժանի են, էլ իրար պաստալով գնում են առաջ։ Հիմա անցնենք մյուս մասին, տեսեք դուք խոսում եք պատերազմի խնդիրներից, թերացումներից, նախ ես կխնդրեմ դիտողի համար նորից վերհիշենք, թե ձեր փորձառությունը ինչ է, որպեսզի ձեզ ավելի լավ ճանաչեն, դուք ինչ փորձառություն ունեք Արցախում, ինչ ստորաբաժանում եք եղել։ Սկսեմ 16 թվականից, երբ որ ընկերներով կամավորագրվեցինք եւ գնացինք ջրականի ուղղությամբ ապրիլյան քառորյա պատերազմին, դրանից հետո մենք որոշեցինք, որ պետք է կամավոր մարզումներ իրականացնենք, գտանք մեկս մյուսին, ունենք մեր հրամանատարով մեծ փորձ ուներ մարզումներ իրականացնելու եւ լավ կարողանում էր յուրացնել տար մեզ։ 4 տարի շարունակ մենք պատրաստվել ենք, մարզվել ենք կամավոր հիմունքներով, մենք գիտենք, որ այս ամեն ինչը երկար չի կարա շարունակվի ու մի օր պայթելու է ամեն ինչ։ 20 թվականին որպես կամավոր եք գնացել։ Այո, 20 թվականին արդեն նորից կամավոր հիմունքներով առաջի օրվանից եղել ենք կազմու պատրաստ ու սեպտեմբերի 28-ին արդեն մեկնել ենք Արցախի Հանրապետություն, եղել ենք Եղնիկներ Զորամասում։ Հենց ավելի կանդրադառնանք, իսկ դրանից հետո ինչ ստորաբաժանում եք։ Դրանից հետո 21 թվականից եղել եմ Արցախի Հանրապետությունում, ծառայել եմ հատուկ նշանակության վարչության ստորաբաժանումում, վերապատրաստել եք զինծառայողներ, հա։ Մարզել եմ անձնակազմին, որպեսզի պատրաստ լինենք գալիք մարտահրավերներին եւ նրանց միշտ մի խոսք էի ասում, մի արտահայտություն էի ասում, որ այս խրամատի կռիվ էլ չի լինելու, մենք պետք է պատրաստվենք ավելիին։ Պատրաստվում ենք ու բոլորից լավ ենք պատրաստվում, ուղղակի արդեն ժամանակը մեր դեմ աշխատեց։ Այո, տեսեք, խրամատի կռիվ չի լինելու, ավելի լավ է մոբիլ խմբեր։ Ես կուզեմ էլի անդրադառնանք, հիմա մեր արդյոք պաշտպանական համակարգը պատրաստվում է այդպիսի մոդել է որդեգրել, որտեվ մի թե 2 տարի առաջ որոշեցին, որ հատուկ ստորաբաժանման վարչություն պետք է ստեղծվի։ Արդյոք ձեզ մոտ տպավորություն է ստեղծում, որ այդ մոբիլ խմբերը մեզ մոտ հիմա ստեղծվում են, որտեղ մենք դա տեսնում ենք Ուկրաինայի փորձից, տարբեր երկրների փորձից, որ ավելի արդյունավետ են, քան խրամատային պաշտպանությունը։ Այդ բարի կամքի դրսևորումներ են, զուտ խոսքեր են, այդ հեքիաթներին եկեք չհավատանք, այդ ռեալ հողի վրա չի երևում, մենք չենք տեսնում այդ ամեն ինչը։ Դե դեռևս պատերազմ չի դրա համար ռազմական գործողություն վերջին պարտադիր չի լինի, որ նոր ցավը զգանք դրա հետևանքները։ Այդ ամեն ինչի համար քաղաքական կամք է պետք, այդ քաղաքական կամքն էլ այս իշխանությունը չունի։ Եկեք նայենք քաղաքական դաշտը, այդ ուղիղ համեմատական է ռազմական ոլորտին։
կան անց կուսակցություններ, սկսած իշխանականից մինչև վերջին ընդդիմադիր կուսակցությունը կամ լատենտ նիկոլականների բանակը։ Մի հոգի ա ղեկավարում, այդ մեկին հանում ես, մնացածը ամեոբային էլ չկան։ Նույնն էլ բանակում է, հրամանատարը վիրավորվեց կամ տեղում չեղավ ու ոչ երանի որ զոհվեց, ստորաբաժանումը քայքայում է, այդ պատերազմում այդ փորձը մենք տեսել ենք։ Այսինքն մեզ ինչ է պետք, թիմային պայքար է պետք, թե թիմային կուսակցություն անհրաժեշտ, թե թիմային ստորաբաժանումը անհրաժեշտ, որպեսզի մինչև վերջի մարդը ի վիճակի լինի հասկանա ինչի համար է պայքարելու։ Պատերազմից 2020-ի պատերազմից էլի վարչապետը 2023-ին քննիչ հանձնաժողովում պնդել էր, որ 2020-ի 44-օրյա պատերազմի ընթացքում, երբ հայկական ուժերը վերադարձել էին Արեգասարի բարձունքը, գեներալներից մեկը պահանջել է զորքը դուրս բերել։ Նա կոնկրետ այս դեպքում խոսում է Միքայել Արզումանյանի մասին, որն առ այսօր կալանավորված է ու քրեական գործ կա։ Դուք այդ օրերին առնչվել եք Արզումանյանի հետ, ինչ կասեք այդ մեղադրանքի մասին։ Միքայել Արզումանյանի հետ սկզբնական հատվածում չեմ առնչվել, բայց առնչվել եմ նրա հետևանքների հետ, որի արդյունքում նորից նոր գրոհ են կազմակերպել, որպեսզի այդ վերադարձնենք Արեգասարը, բայց տեղին է, այսինքն իրոք նա ասել է հայկական ուժերը հետ են տարեն նրա հրամանով։ Զինվորականները կենթանի են, հիմա կարող են իրենց կանչել, հարցաքննել, հիմա ես իրավական գնահատական չեմ կարողանում։ Եվ վերցրել եք հետ, հակահարցակում եք իրականացրել։ Հակահարցակումն իրականացրել ենք, այն վերը նշված խնդիրներին նորից հանդիպել ենք, հիմա այստեղ բոլորի մոտ հարց է առաջանալու, ինչի կանոնավոր բանակում հատուկ նշանակության ստորաբաժանումներ չեն եղել, որ կամավորներն են գնացել։ Եղել են, ուղղակի իրանց հրամանատարին առաջինը վիրավորել են փոխհրաձգության սկզբում, բոլորը մի մարդու նման հետ են իջել, քանի որ երկրորդը չի եղել, ինչպես նշեցի։ Հա, մի հատ եկեք գնանք 2022-ի ջերմուկ, հա։ Այո։ Այդ դեպքերին մասնակցել եք արդյոք Արցախից կարծես ստորաբաժանումներ էին վերել։ Դե ասում արդեն հանրությանը բոլորին պարզ է, դե գախնի հրաման բան ոչ Արցախը կա, ոչ գախնի հրամանը կա, մենք դեռ այնտեղ ենք, որ լրատվականները տարածեցին, որ Արցախից ստորաբաժանումներ են եկել, այդ կապիկությանը վերջը դնելուն էլ էլի պետք է լինի, որ իշխանությունն ու լրատվական այդ պետական անվտանգության մասին կարողանան պատկերացում կազմել, որ մարդկանց վտանգի տակ չդնել։ Այդ լուրերի տարածումից հետո մենք ստիպված նորից մեքենաներով ետ ենք վերադարձնել, զգալով են վտանգը, որ ամեն վարքյան կարան այդ միջանցքում մեզ վնասազերծեն։ Պաշտպանության նախարարությանը, ընդհանուր համակարգին այս բան ինչն է ամենաշատը ձեզ խանգարում, ոչ քաղաքական, զինված ուժերում։ Տեսեք, բոլոր խնդիրներին լուծումներ են պետք, չէ՞։ Այս երկրում ու առհասարակ աշխարհում չկա ինչ-որ խնդիր, որի լուծումը քաղաքական չլինի։ Այսինքն քաղաքական որոշման հետևանքներ են մնացածը։ Ռազմական ղեկավարությունը նշանակում է քաղաքական ղեկավարության որոշումով։ Ստորաբաժանումները թե ինչ ձև պետքա լինեն, այդ բոլորը անցնում է ազգային ժողովով, հաստատումով։ Դրա համար չպիտի բացառենք, թե ինչի քաղաքական ղեկավարությունը դրա մեջ ներգործություն ունի։ Ռազմական ստորաբաժանումները էլի գանք ռազմական դոկտրինին։ Մեր խնդիրն ի՞նչն է, գենշտաբի խնդիրն է նա, որ մենք իրականացնում ենք պետական սահմանի ամբողջ լայնքով, երկայնքով Ադրբեջանի հետ գծային պաշտպանություն։ Մենք այդ ռեսուրսը նախ չունենք, որ 100%-անոց իրականացնենք գծային պաշտպանություն, դրա համար մենք պետք է որդեգրենք ուրիշ ռազմավարություն, որ մանր մարտավարական ստորաբաժանումների միջոցով կարողանանք այդ խնդիրները լուծենք, ներգրավենք տեխնոլոգիական նոր լուծումներ, սահմանի տեսահսկման, տեսադիտարկման, զսպման միջոցներ կիրառենք, որ բարձունքներից մենք մեր զինվորներին որ իջացնենք, ինքը անգամ մտքի ծայրով չանցկացնի, որ պետքա բարձրանա, քանի որ զինվոր չկա։ Հենց բարձրացավ թե միանգամից պետքա ոչնչացնես։ Այդ պետքա անենք առանց մեր զինվորին ցույց տալու, առանց մեր զինվորը երևալու։ Թե են հեքիաթները իրենք օթային գերակայություն ունեն, բան, այդ ամեն ինչը
լուծվող խնդիր է։ Պետքա զսպման միջոցներ ձեռնարկես, որպեսզի ինքը ամեն անգամ սադրանք իրականացնելուց առաջ հաշվի նախկինի հետ հասկանա, որ անհամեմատ մեծ վնասներ է կրելու։ Դու պետքա մտածես իրան առավելագույնս վնաս հասցնելու մասին, որպեսզի ինքը իր քաղաքական աթոռը իշխանական պահելու մասին ավելի շատ մտածի, քան նորանոր տարածքներ գրավելու ու նորանոր պահանջներ դնելու Հայաստանի Հանրապետության առաջ, ինչը այսօր առանց երկմտանքի անում է։ Իսկ ու դրա վառ ապացույցն է, որ Նիկոլ Փաշինյանն ասում է տարի քանի ամիս է մենք կրակոց չունենք, վիրավոր զոհ չունենք, բա հո հիմար չի Իլհամ Ալիևը։ Տեսնում է, որ առանց կրակոցի կարողանում է իր խնդիրները լուծի, ամեն պահանջ կատարել է տալիս, դրա համար էլ ասում է չեմ կրակի, կրակեմ անիմաստ տեղը ռեսուրս ծախսեմ։ Բայց միջանցքով եք միջև մը չի հաջողվում վերցնել։ Մենակ միջանցքով եկեք չսահմանափակվենք, արտգործնախարար Միրզոյան Արարատը պարզ տեքստով ասեց, որ դեռ կան տարածքներ, որոնց վրա վերահսկողություն ունի Հայաստանի Հանրապետությունը ու սահմանազատման, սահմանագծման միջոցով պետք է հասնենք խաղաղության։ Այդ պետք է հասնենք խաղաղությանը նշանակում է, որ դեռ զիջելու բաներ կան։ Ալիևը այնքան ժամանակ կլինի հաղթողի դերում, քանի դեռ ինքը պահանջում է, որ օրը ինքը փող զիջման գնաց, իր հաղթանակը ժողովրդի աչքին իջի կա դառնալու։ Եվ վերջին հարցը, որին թրուցիկ անդրադարձել ենք, բայց մի հատ էլ խոսենք, դուք խոսեցիք մոբիլ խմբերով պաշտպանություն իրականացնելու համար, պետությունը բայց հիմա նաև այդ ամրաշինական կառույցներն է կառուցում, անգամ քարտեզներով, on-line քարտեզներով դրանք տեսանելի են, ինչ կասեք սրանց մասին։ Իրենք իրոք տարբերվում են, ի տարբերություն շատ այլ շատ ամրաշինական կառույցներից Հայաստանում չափով, ծավալով, հարձակման ուժով, պաշտպանական ուժով։ Ֆրանսիան էլ ամրոցներ ուներ Գերմանիայի հետ կռվի ժամանակ ինչ արեցին, մանյովրեցին, Բելգիայով մտան Ֆրանսիա։ Այսինքն այդ ամրաշինական աշխատանքները, որ կատարում են դասակով, աշտով պետքա մտնեն դրա մեջ, իբր պատասխան ունենա, որ օդից չի դիտարկվելու ռումբերին պատրաստ է լինելու դիմակալ, ավիացիոն ռումբերին պատրաստ է լինելու այդ ամպագորգոր հայտարարությունները եկեք թողենք, մտածենք նրա մասին, որ նույն Ադրբեջանը այդ մանր խմբերով ունի մոտ 1000-1300 պատրաստված միջին մակարդակի զորք, որի միջոցով այս 5 տարի խնդիր է կատարում։ Այն կոմանդո բան է դրանք։ Այդ հեքիաթային անունները վրան դրած, մեջը բան չկա։ Ոչ թե ես թերագնահատում եմ, այլ ռեալ դատում եմ այն ամեն ինչը, ինչին որ մենք կարանք հասնենք, քանի որ 20 թվականի կռիվը ցույց տվեց, որտեղ մերոնք կամ մենք դուրս ենք եկել իրանց դեմ հանդիման, արդեն ինքնաձիգի խնդիր է եղել, իրանք տակ են տվել։ Հա, բայց իրանք կարողացել են մեզ ճնշել, իրանք կարեցել են ճնշեն ռազմավարական ճիշտ մտածողության հետևանքով։ Այդ ինչն էր, մեր սխալը ինչն էր այդտեղ 44 օր նույն ռազմավարությունով իրականացրել են գծային пассив պաշտպանություն, սպասել ենք, որ գա։ Այսինքն, երբ որ ինքը պլանավորումա հարցակման այսինչ կետերին ու դու այդ կետերում ես դեռ, ինքը խոցում է քո գլխավոր ուժը ոչնչացնում է, դրանից հետո անցնում է հարցակման։ Ավելի քիչ զոհ է տալիս, ավելի քիչ վիրավոր է տալիս, ավելի քիչ ռազմական տեխնիկայի կորուստ է ունենում, քան դու։ Ինչ անել նման դեպքում։ Գծային պաշտպանության հրաժարվել։ Գծային պաշտպանության համար նորից եմ կրկնում, մենք անհրաժեշտ ռեսուրսը չունենք, որպեսի իրականացնենք։ Փոխնախարարը կարծեմ ԱԺ-ում էլ ասեց, որ այդքան մարդ չկա զինված ուժերով։ Փոխնախարարը ռազմական ոլորտի հետ ընդհանրապես կապ չունի, այդ աշխարհազոր կոչվածը, որ ասում են գնում ենք վարժանքների, այդ վարժանքներ չի, այդ մարտական հերթապահությունն է, չկա այդպես է նշում են, որ 7 օրը օրենքով դե պետք չի հասարակությանը խաբել, ասել տանում ենք վարժանքների, տանում են առողջությունը ստուգում են, տանում են մարտական ծառայության, էլ չեն նայում, այդ ի վիճակի է զենք կրելու խմբային աշխատանքին պատրաստ է թե չէ։ Բայց անդրադառնում եմ մտքին, ես ներողություն եմ խնդրում, ձեզ բան ընդհատեցի, ինչ անել այս դեպքում։ Ինչ անել։ Հայաստանն ու Ադրբեջանը ունեն մոտ 975 կիլոմետր պետական սահմանագիծ։
Դրա ամբողջ երկայնքով մինչև 30 կիլոմետր խորությամբ ունենք 15-16 քաղաքներ ու մանր գյուղերը չեմ հաշվում։ Դրանք, որ առաջի հարվածով խփեցին մտան մեր մեջ, մեզ անհրաժեշտ են մոբիլ խմբեր, մեզ անհրաժեշտ են քաղաքային մարտերին պատրաստ ստորաբաժանումներ։ Եթե դու ունենաս 40-50 հոգանոց ամեն քաղաքի համար նախատեսված ստորաբաժանում, այդ պատրաստա մինչև 1000 հոգանոց խմբին անկախ իր տեխնիկայից ու հագեցվածությունից դիմակայելու քաղաքում։ Ի վիճակյա լինելու բնակչության արագ ու ճիշտ տեղահանման է, ի վիճակյա լինելու դիմակայելու հակառակորդին, որպեսի պահեստային մեր բրիգադները արդեն կամ գումարտակները առանձին հրետանային դիվիզիոնները գան տեղակայվեն ու հակահարված հասցնեն։ Այդ մեծ կարևոր հանգամանք է, որ առաջի հարվածը ճիշտ կարենաս դիմակայես ու ետ մղես։ Ու նաև պետք է ունենանք հակադիվերսիոն խմբեր շատ, որպեսի յուրաքանչյուր ներթափանցում ժամերի ընթացքում ոչնչացվի։ Այդ խմբերը պետք է ունենան իրենց ռազմատեխնիկական հագեցվածությունները արագ փոխադրվելու, դրոններից, FPV-ներից օգտվելու հնարավորություն պետք է ունենան բոլորը։ Ամեն ինչը իրար հետ փոխկապակցված է։ Շատ բարի։ Շնորհակալ եմ հետաքրքիր հարցազրույցի համար։ Ես հիշեցնեմ իմ զրուցակից Արման Պետրոսյանն էր, պատերազմի մասնակից, ով իր մարտական ընկերների հետ վերջերս մեդալներ, իրենց ստացած մեդալները հանձնեց կառավարության ի նշան բողոքային քաղաքականության, որ վարում է այս իշխանությունը։ Շնորհակալություն, որ մեզ հետևեցիք, հաջողություն։